Արցախում գազամատակարարման էլեկտրաէներգիայի ճգնաժամը շարունակվում է։ Բավականին մեծ խնդիրներ կան այսօր ստեղծված սննդի, առաջին անհրաժեշտության ապրանքատեսակների, տեղորայքի, երկար ժամանակ հետաձգված է պլանային վիրահատությունները և նույնիսկ Կարմիր խաչի միջոցով Արցախից հիվանդների տեղափոխումը Հայաստանի Հանրապետության բուժ հաստատություններ բավարար չէ առողջապահական իրավիճակը կայունացնելու տեսանկյունից։ Այն իրավիճակը, որ այսօր առկա է Արցախում, բավականին ծանր է և չնայած շատերի համար թվում է, որ մարդիկ ադապտացվում են ստեղծված իրավիճակին, որոշակի խնդիրներ իրավիճակից բխող գործողությունների միջոցով կարգավորվում են, ես ուզում եմ միանշանակ ասեմ, որ դա այդպես չէ։ Մեր այնակիցները Արցախում բավականին ծանր, բավականին բարդ շրջան են ապրում և ցավալիորեն այս իրավիճակում նրանք այսօր միայնակ են։